Զոդյակ Pro ժամանակակից արվեստի ստուդիան ներկայացնում է Հեքիաթային անտառը 5 կամ կար չկար մի շուն ամանորի երաժշտական ներկայացումը Սարերից ու ձորերից, անտառներից այն կողմ, իսկ թե կոնկրետ որ կողմ, չեմ կարող հստակ ասել, կար չկար մի գյուղ։ Գյուղում էլ կար չկար մի որսորդ, որսորդն էլ ուներ, չուներ մի հայկական գամփր։ Դե գամփրը որն է, մի սովորական շուն էր, առունն էլ ես իմով կատակի համար դրել էր Գվիդոն։ Ներողություն։ Երկար ու ձիգ տարիներ Գվիդոնը հավատարիմ ծառայել էր որսորդի, և ամբողջ գյուղը ճանաչում էր նրան որպես աննախադեպ բարի, նույնիսկ համակրելի կենդանի, բայց, ժամանակն անողոք է։ Գվիդոնն արդեն կորցրել էր իր նախկին կարողությունները, հոտառությունը գրիպից հետո չէր վերականգնվել, տեսողությունը դարձել էր -5, լսողությունը անդառնալի կորել էր, մորթին էլ արթուկելու խիստ կարիք ուներ։ Գյուղը Հեքիաթային անտառից այնքան էլ հեռու չէր, իսկ անտառում, դե գիտեք, ավանդույթի համաձայն յուրաքանչյուր ամանորի կենդանիները սկսում էին խոսել մարդկային լեզվով։ Եվ ահա, հենց այդ օրերին որսորդը որոշեց գնալ անտառ որսի, իսկ մեր Գվիդոնը մնաց տանը այն հսկելու, իսկ թե ինչ եղավ հետո, ավելի լավ է մեկ անգամ տեսնել, կամ 100 անգամ լսել։ Վառվում են լույսերը, հեքիաթը սկսվում է։ Պոպոկ պնդուկը, էրեք է յարել, յա, շոբը սուրա, ոսկիները շկան, վայ մենք ինչի ենք է շարը պահում, տարանտար, կորցրու, թոքել են դուտեն։ Կներես Գվիդոն, ստիպված չես պիտի տանը մատար, թե չէ մնաս էստեղ ավելի վատ, բավոր կինս քեզ թունավորի, արի, ես էլ չեմ ուզում, բայց դե գիտես էլի։ Ես ասում եմ, որ դու կամուսնանաս Իբնալրաշիդ Սուջուխլարի Հիտլեր կապուտի հետ։ Ոչ մի դեպքում։ Կամուսնանաս։ Ոչ։ Կամուսնանաս։ Ոչ։ Կամուսնանաս։ Ինչ։ Կարծես թե հյուրեր ունենք։ Բարի Փերի, նորից դուք, բարև ձեզ, էլի եկել եք փող ուզեք բարեգործության համար։ Բարև ձեր ընդմեծություն։ Դե հասկանում եք Տոդոն ջան, նոր տարի է գալիս, ծախսերը շատանում են, տոնածառ պիտի զարդարենք, նապաստակներին էլ մի 2 կիլո գազար առնենք, բութ պատվիրենք, հլա չեմ ասում, որ արդին է նոր մահճակ արել։ Հերիկա, հասկացանք, վաղն առավոտյան մտեք հաշվապահություն, 20,000 դրամ ստացեք։ Վայ, Տոդոն ջան, 20,000-ը շատ քիչ է։ 20,000 ու պտ, ամեն ինչին էլ կհերիքի, Սալյուտի փող էլ կմնա։ Լավ, Տոդոն ջան։ Բարի Փերի, պապային ասեք, թող ինձ չամուսնացնի էլի, հեչ մտքիս չկա, մանավանդ որ ուզում եմ ձյունանուշ դառնամ։ Այ Նուրի ջան, այ Բալիկ ջան, քեզնից ինչ ձյունանուշ, ոչինչ անել, չգիտես։ Ոչ չգիտեմ, այնքան բան գիտեմ։ Օրինակ։ Օրինակ կարողանում եմ արտակարգ սելֆի անել, այսենց։ Կարող եմ լայք ու դիսլայք անել, կարող եմ նկարներս Instagram գցել, ես բազմակողմանի զարգացած ժամանակակից աղջիկ եմ,
Ճիշտ ասած դժվար է ասել, այդքան շնորհքով կարող ես դյունանուշ դառնալ, թե ոչ։ Սպասեք, զանգեմ Ձմեռ պապին։ Please hang up and try your call again. Ձմեռ պապ, բարև ձեզ։ Operator. Հեքիաթային անտառից բարի փերին է ձեզ անհանգստացնում։ Լավ եք, շնորհակալություն։ Ձմեռ պապ, մի հարց ունեմ ձեզ։ Դուք երբ կգաք մեզ մոտ։ Կես ժամից։ Շատ լավ, սպասում ենք։ Նուրի ջան, ես զրուցեցի Ձմեռ պապի հետ։ Նա ասաց, որ քեզ անհրաժեշտ է մի քիչ զբոսնել անտառում և մաքուրոտ շնչել։ Վատ միտք չէ։ Դու արդեն մեծացել ես, ժամանակն է ամուսնանալու։ Ի բնալ Ռաշիդ Սուջուխլար Հիտլեր կապուտը լավ մահարաջ է, նա քեզ աչքի լույսի պես կպահի։ Ոչ մի մահարաջ էլ ինձ պետք չի, ես չեմ ամուսնանա, ավել լավ ես մաքուր օդ շնչեմ։ Բավական է վիճեք, մի փչացրեք պարը։ Ինձ էլ ձեր հետ վերցրեք։ Թե չէ, արդեն այնքան կանգնեցի, ոտքերս ցավում է։ Մենք կմտածենք։ Նուրի, գնացինք։ Պապ, մենք գնացինք։ Հենց որ մաքուրոջ շնչեք, վերջացնեք, անմիջապես գգաք տուն, որ ամուսնանաս։ Դրա համար մախարաջը ինձ փող պիտի փոխանցի։ Բարի փերի, դուք էլ աղջկաս լավ կնայեք։ Անպայման, մի անհանգստացեք ձերդ մեծություն։ Ոյ, պատկերացնում եք, բարի փերի։ Ես նույնիսկ չեմ հասցրել մեյքը բանեմ։ Եղունգներդ մշակել ես։ Իհարկե, նկարներն էլ գցել եմ Facebook։ Շատ լավ է։ Հանգիստ կարող ես կենթանիների հետ սելֆի անել։ Դա դոնձա։ Ես էլ գնամ էլ մի կես ժամ հանգստանում։ Մենակ եմ աշխարում առանց քեզ։ Պապայարը։ Ես խնդրում եմ մի գնա, մի գնա, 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 իմ գրկում մնա, իմ գրկում մնա, մնա, սրտի սրա։ Ես ունեմ ընկել, ես ինչ ունեմ ընկել, բա ես այդ տղեն էի, մարդ էլ համբող կյանքում լավություն անի, վերջում էլ ամենակ, մեկը չկա զանգի, հալուք է վարցնի, մի բերան ասի, լավ ես, լավ չես, Յա, լույս քո տեսնողի, Եսով է եկել մեր անտար, գվիդոն հոպար, հմ, դանից վրնդել են։ Չէ հա, ուղակ ուզում է մի ացիտիկ բրնեի, գզգզեի, բմբլեի, ուտեի։ Հաբա ոնց, կեզ մենակ ցիտիկներ պակաս, հիշում ես, ժամանակին ոնց էիր իս գյուղից քշում։ Այո, այո, ինձ էլ չեր թողնում մի հատ հավ կամ ջուր թռցնեմ։ Ճիշտն ասած ես էլ ոնց նայում եմ, մռութը ծանոթ ա թվում, գվիդոն։ Տիկին, դուք ով եք։ Չարկախառնեմ հեքիաթի, ով կարա ինձ հետ մրցի, չարկախառնեմ հեքիաթի, չարից էլ չարն աշխարի, սրան նրան թույնեցի, ասեք որ լավ արեցի, ինչ ուզեցի արեցի, իզ իր չարը չեք ճարի, չեք ճարի, չեք ճարի, չեք ճարի,
Ով չի ուզի չարկախարդը, չարկախարդը լավը լի, ձմեր պապի նվերները միայն իմը թողը լի, Ով չի ուզի չարկախարդը, չարկախարդը լավը լի, ձմեր պապի նվերները միայն իմը թող լի, Ով չի ուզի Հիմա հասկացար ես ով եմ, աղվես, ես քուչիկի վզից կապ գցիր, տանեմ մեր բակ, թողմուկ բռնի։ Արժ, գցիր վիզդ գվիդոն, ու գնացինք։ Այ կախարդ, բայց ինչու հենց մկներ բռնի։ Որով հետև ամբողջ լոբին ու ոսպը տարել կերել են հայվանները։ Պարզ է։ Նուրի, դե ասա, լավն է չէ մեր անտառը։ Այո, շատ լավն է, Փերի, հապա ժպտացեք նկարումը։ Արտակարգ է։ Իսկ մեր կենթանիները քեզ դուր եկան։ Շատ, բոլորն էլ շատ պուպուշիկ էին, մանավանդ փիղը։ Ճիշտ է, սելֆիի ժամանակ ձողը մնաց կնճիթի մեջ, բայց ոչինչ, նվիրեցի նրան, իրան շատ էր սազում։ Չհասկացա, ինչ է կատարվում։ Նայիկ, նայիկ, բարի Փերի, կարծես թռչող ափսե լինի։ Միթե այլ մորորակից հյուրեր ունենք։ Կենտրոն, կենտրոն, խոսում է Սանտանան, ես վայրեջք կատարեցի 4, 8, 2, 6 կվադրատում, սպասում եմ ձեր հրահանգներին։ Սանտանա, ընդունիր, խոսում է Կենտրոնը, կապ հաստատեք տեղի բնակիչների հետ։ Ճշտեք, թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել 15 տարվա ընթացքում։ Քանի տարի ապրում եմ այս անտառում, բայց նման բան առաջին անգամ եմ տեսնում։ Անհրաժեշտ է այս ամենը շատ շտապ նկարահանել, քանի դեռ այս հրաշքը չի անհետացել։ Ընկերներ, չեք պատկերացնի, բայց հենց հիմա իմ թիկունքում ալմոլորակային է կանգնած։ Այո, գրանցվեք իմեջի, որ տեսնեք, թե ինչ է կատարվում, չմոռանաք նաև լայք անել, պաչիկներ բոլորին, առայժմ։ Հարգելի այլմոլորակային, բարի գալուստ մեր անտառ, լավ հասակ տեղ, ճանապարհների խցանումներ չկային։ Իրենց նահար հրեզնամ ու սապս, մուտար դավըքսև ու գրիվ ու սրոշտ իս դրադակշները ավսեի, նանատն ասեմ ու սող նորդնեք։ Ոնց որ թե բան ասաց։ Հիմա սրան կբացատրեմ, թե ովքեր ենք մենք։ Ես բարի Փերին եմ, նա Նուրի արքայադուստրն է, դուրս է եկել մաքուր օդ շնչելու և չի ուզում ամուսնանալ։ Բայց ինչ կարիք կա այդքան մանրամասն պատմելու։ Ոնց կասես, իսկ դուք ով եք, միայն թե հայերեն ասեք, որ հասկանանք։ Որ լեզվով կցանկանաք, ես Սանտանան եմ, եկել եմ 34-րդ գալակտիկայի Ցենտավրա մոլորակից։ Դա ո՞րն է։ Ես ծախից, որ նայում ես աջ կողմի մեջտեղից երրորդը, ուղիղ 15 տարի առաջ եմ ես եղել ձեր անտառում և տեսնում եմ, որ ահագին բան է փոխվել։ Չէի ասի, մի քանի հարսանյած սրահ է ավելացել, մի քանի ակումբ, երկու հատ էլ տաքսու տակ աշխատող Օփել Աստրա, իսկ եղևնիները ոնց կային այդպես էլ մնացել են։ Ներեցեք անհամեստ հարցի համար, բայց դուք ինչի համար եք եկել մեր մոլորակ։ Լսել եմ, ձեզ մոտ բոլորը երգում ու պարում են, հիմնականում ծնողների համար, չհաշված, որ մեկ-մեկ էլ մարզական մեդալներ են կախում, բեմում երկար մնալու համար։ Հնարավոր է, եթե փող ունեք, կարող եք մասնակցել, նույնիսկ առաջին տեղ ունենալ, ինչքան հիշում եմ առաջին տեղի համար պիտի 7000 դրամ վճարեք։ Իսկ դու երգել գոնե գիտես, չնայած դա կարևոր չի, գլխավորը բեմական տեսքն ու պսպղուն հագուստն է։ Ես այնքան էլ լավ չեմ երգում, բայց ձեր օպերային մի քիչ ծանոթ եմ։ Ինչ է ասում, օպերա էլ եք երգում։ Բայց ինչ կա զարմանալու, շուտով մեր օպերայում էլ կսկսեն հնդկական ռաբիզ երգել։
Ինտերնետի օրենքն է։ Ինչքան դեբիլ ու անճաշակ, այդքան շատ դիտումներ։ Բարի Փերի։ Բարև Վախուվես։ Ոնց ես։ Լավ չեմ, ուզում եմ իմանալ նոր ով էր այդքան լավ երգում։ Չէի ասի, թե լավ էր երգում։ Ծանոթացիր, մեր հյուրն է 34-րդ գալակտիկայից, այն որ առաջից նայած ձախի մեջտեղի մոլորակից է, անուն էլ Սանտանա։ Բարի Փերի, փաստորեն այստեղ Աղվեսն էլ է կարողանում հայերեն խոսել։ Ամանորի նախաշեմին բոլորն էլ հայերեն են խոսում, դա մեր պապերից եկած հին հայկական ավանդույթ է։ Սա ինչ հետաքրքիր աշարժեակ է։ Սա Դոդո նարքայի դուստրն է, Նուրին։ Դուրս է եկել մաքուրոց շնչելու, որպիսի չամուսնացնեն։ Իսկ Բարի Փերի, պարտադիր է, որ իմ մասին այդքան մանրամասն պատմեք։ Լուրջ, իսկական արքայադուստր է։ Նուրի, կարելի է մի հատ իրար հետ նկարվենք։ Իհարկե։ Նուրի, դուք մի քիչ սելֆի-մելֆի արեք, ես Սանտանային անտառը ցույց տամ։ Լավ։ Ահա, գնացեք, գնացեք։ Ասում եք, որտեղ են փառատոներ անցկացվում, որտեղ փող կա, այնտեղ էլ անում են։ Մաքուր բիզնես է, ոչ մի արվեստ։ Փաստորեն դու Դոդիկ, Դադոն արքայի դուստր Նուրին ես։ Այո, ինչի պապայիս նման չեմ։ Ես ինչ իմանամ, դու պապայիդ նման ես, թե չէ։ Ես նույնիսկ չգիտեմ, թե իսկական արքայի դուստրերն ինչ տեսք ունեն։ Մի 8-9 տարի կլինի, երբ անտառում ես եւ Գայլը մի արքայադուստր էինք բռնել։ Ուրեմն ոնց էր բառաչում ու վազնում խեղճը։ Կարծում եմ Չարկախարդը ջանացել էր։ Լուրջ ես ասում։ Իա, ինձանից սուտ բան ես լսել։ Հլը մի րոպե, խոսքով ընկամ օրացա մի հատ Գայլին զանգեմ։ Ալո, Գայլ, բաուր ես։ Դե լսիր, տղա ջան, 5 վայրկյանից լինես կենտրոնական տոնածաղի մոտ։ Քեզ անակնկալ է սպասվում, ժամանակը գնաց, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 2 վայրկյան ուշացար, ոնց որ կրիա լինես։ Հազիվ եմ հասել, չայնին փակ էր, թաթերս էլ քաչալ, ասա տեսնեմ ինչ ես կանչել։ Մի բան ասեմ, չես հավատա, հենց հիմա կողքիս իսկական Նուրի արքայադուստրն է կանգնած, Դադոնի աղջիկը։ Ով, դու էլ խլացար, ասում եմ արքայադուստր Նուրին։ Ոխ, մամա ջան, իսկական արքայադուստր։ Ինչ եղավ սրան։ Այ քեզ բան, ուշքը գնաց։ Աղվես, իսկ սա ով է։ Ինչքան գիտեմ, չար ու սարսափած դու Գայլն է։ Լուրջ, մինչ հիմա Գայլն էր, բայց հիմա չգիտեմ։ Իսկ կարելի է նրա հետ նկարվել։ Խնդրեմ, համեցեք, մենակ շուտ։ Ընկերներ, դուք չեք հավատա, ես հիմա չար ու դաժան գորշ Գայլի հետ եմ, տեսեք ինչ դաժան է, այս ցրտին պարկել է ձյան վրա և ուշաթափվել, հենց դրա համար էլ դուք պետք է բաժանորդագրվեք իմ ալիքին և լայքեք, առայժմ, պաչիկներ, Աղվես վերցրու մի հատ էլ ինձ նկարի։ Իդեպ, ինչ է հետը կատարվել։ Աչքիս արքայադստրերից ալերգիա ունի, սրան միայն չարկախարդն իր թույներով կփրկի։ Դա տշտո, դուք ստեղ չարկախարդ էլ ունեք։ Դա կանեշնը, կոգնես սրան տանեն կախարդի մոտ։ Ոչ մի խնդիր, բայց ինչպես։ Այդ կողմից դու վերցրու, այս կողմից ես, քաշելով տանենք։ Կեցես։
Նուրի, պատկերացնում ես, Սանտանան համաձայնվել է մեզ հետ միասին դիմավորել նոր տարին։ Նուրի, որտեղ ես? Նուրի, բարի Փերի, որտեղ է աղջիկս? Պատկերացում չունեմ, թե ուր կարող էր կորչել։ Հենց նոր, այստեղ Աղվեսի հետ նկարվում էր։ Աղվեսի հետ? Փերի, ինչպես կարելի է իմ աղջկան թողնել Աղվեսի հետ? Հետո, վերջ, ոչ մի 20,000 դրամ, մի կոպեկ էլ չեք ստանա։ Նուրի, Նուրի, Արքա, Նուրի, Դոդոն, Դոդոն չիկ, մի անհանգստացեք, մենք կգտնենք Նուրիին։ Ներողություն, իսկ նա ով է? Նուրիի հայրն է, խիստ հուզվել է, որ Նուրին անհետացել է։ Իսկ նրան գտնելը բարդ է? Այնքան էլ չէ, պարզապես հեքիաթի հեղինակը այնպես է սցենարը գրել, որ անպայման ինչ-որ մեկը կորչի, կամ մի բան կորի գցեն գայլի վրա, կամ էլ դրապես մի բան, ասում են այդպես ավելի հետաքրքիր է։ Պարզ է, այդ դեպքում գնանք ու գտնենք Նուրին, որ հայրիկը շատ չհուզվի։ Գնանք, գնանք, Դոդոն արքա, Դոդոն ջաջա, Դոդոնություն, սպասի, գալիս ենք։ Յա, լսի, դու կարաս մի երկու րոպե սուս մնաս, գլուխս տարար, յա։ Իրտս բախնեմ ես, բոլորն ինձ լքել է, ոչ ոք ինձ չի սիրում։ Ախր ինչ մի սիրելու բան ես որ, այ եթե ժամանակին գոնե մի երկու հատ երկու հարկանի տուն սարքած լինեիր, մի հատ թե բենտլի ավտո առած լինեիր, մի կես միլիոն դոլար էլ բանկում ունենայիր, ոչ ոք քեզ տանից չէր վռնդի, գլխի վրա կպահեին։ Բայց ես ի՞նչ մեղք ունեմ, որ Թումանյանի հեքիաթները բոլոր շները աղքատեն ու ծեր, իսկ կատուները ընդհակառակը, համ հարուստ են, համ էլ խորամանկ։ Ապրես, մենակ դու էիր մնացել մեծն հեքիաթասացին քննադատես, առար, ես գործդ էր։ Ախր ես ասեցի չէ, որ գործ չեմ ուտում։ Պահ, ֆրանսիացիների չափ չկաս, Գվիդոն։ Համ էլ ատամցում եմ։ Վերջապես հասանք։ Գայ, գայ, քեզ ինչ է պատահել, գայ, քեզ սպանել են։ Իսկ ես հիստերիկն ով աղվես։ Չար կախարդն է, լսիր, տիկին կախարդուհի, ոչ ոք էլ գայլին չի սպանել, արքայի դստերը տեսավ և ուշաթափվեց։ Ֆու, ինչ լավա, ես էլ կարծեցի, թե գայլը շունչը փչել է, հիմա նրան թունա, որ դեղամիջոց գտամ, անմիջապես կվերականգնվի։ Սիրելի ինկերներ ու հարազատներ, հենց հիմա ես գտնվում եմ չար կախարդ մորքուրի մոտ։ Նա փորձում է վերակենդանացնել չար ու դաժան գայլին, ինչ լավ է, չէ։ Դե առայժմ, նորություն լինի կմտնեմ եթեր, մի քիչ լայք դրեք էլի, պաչիկներ։ Ուրեմն ասում ես դու արքայադուստր Նուրին ես։ Այո, այո։ Ոնց, էլի արքայադուստր, վայ մամա ջան, այստան քայլող փորձանք է, Աղվես, դրան մի քիչ իմ դեղից դուր, թող ուշքի գա։ Իդեպ, Աղվես, կեցես, որ արքայադստերը բերել ես մեր մոտ, հիմա մենք կարող ենք նրան վերադարձնել Դադոնին մեծ փողերի դիմաց։ Դե ես գուշակում էի, որ մի ձև պետ կգա։ Ժողովուրդ ջան, ճիշտ ասած, հայրիկս սկի բարի Փերին գումար չի տալիս, ուր մնաց ձեզ տա։ Հենց իմանա, որ մենք նրա աղջկան գործ ենք դարձնելու, անմիջապես կտա։ Բայց ինչու հենց գործ չեմ հասկանում։ Դե հեքիաթների մեջ գործերից լավ արքայադուստրեր են ստացվում։ Ապա անմիջապես բաց թող իմ աղջկան, չար կախարդ։ Իսկապես, լսիր, դու խիղճ չունես, բաց թող երեխային, արքայական տունը մի քանդիր։ Ոչ մի դեպքում, սկզբում փողը տվեք։ Ճիշտ է, ավելի լավ է մենք նրան ուտենք, վերջանա գնա, թե չէ ամեն անգամ ուշագնաց եմ լինում։ Ավելի լավ է փախեք այստեղից, թե չէ կախարդը բոլորիդ գործեր կդարձնի, թագավոր Դադոնին էլ Դոդոշ։ Իսկ դու ով ես? Ես Գվիդոնն եմ։ Գվիդոն? Այդ դու ես? Հը՞ր, իսկ դուք ինձ ճանաչում եք, բարի Փերի։ Իհարկե, դու ծեր շուն չես, Գվիդոն, դու Դոդոնի որդի Գվիդոնն ես,
արքայի որդին, արքայազնը։ Էս ինչ գժանոցա։ Մանուկ հասակում չարկախարդը քեզ կախարդել է ու դարձրել անհաջող գամփր։ Ու ինձ ա հազիվ հիշեցի։ Ախր սա թագավորի որդի Գվիդոնն է, որին ես մանուկ հասակում դարձրել եմ շատ հաջող գամփր։ Այս ձեր շունը իմ որդին է։ Նա իմ եղբայրն է։ Այո, Նուրի, այս շուն շանվորդին քո եղբայրն է։ Այ քեզ վերջաբան, այս հեքիաթը գրողը հաստատ գրիպով հիվանդ է եղել, 100%։ Բայց սա դեռ վերջը չէ, սիրելիներս, ես էլ ձեր մորաքույրն եմ, որ վաղուց գնացել էր այլ մոլորակ, իսկ հիմա եկել եմ ձեզ տեսակցելու, և հիմա տեսնում եմ, որ մեծ խնդիրների առաջ եք կանգնած, բայց մի անհանգստացեք, ես կարող եմ հետ տալ ժամանակը, այնպես, որ Գվիդոնը նորից մարդ դառնա, իսկ հետո ժամանակն առաջ կտամ, որպեսզի նա վերածվի արքայազն Գվիդոնի։ Սանտանա, դա Դադոնի երեխաների համար նոր տարվա նվեր կլինի։ Այ հիմա ամեն ինչ կարքին է։ Ինչպես է, դուք ինձ դարձնեք շուն, ես ձեզ ցույց կտամ։ Այդպես, տղեց, ապրես, ապրես, վերջապես գտա ես քեզ։ Իսկ ես գտա իմ եղբորը, վաղը քեզ կգրանցեմ Facebook-ում։ Իսկ բոլորս միասին գտանք մեր մորաքույր Սանտանային։ Սանտանային։ Մոգ, քեզ էլ կգցեմ Facebook։ Ինձ թվում է, ես կմնամ այստեղ, ոչ մի գալակտիկայում չես գտնի հարազատ մարդկանց ու ընկերների։ Գնանք միասին տոնենք ամանորը։ Ձեզ էլ շատ շնորհակալություն, բարի փերի, հրավիրում ենք մեր տոնական սեղանին մասնակցելու, առավոտն էլ խաշ ենք դնելու։ Ամեն նման առիթի համար ես չեմ ափսոսան նույնիսկ 2 միլիոն դրամ և կտամ ձեզ։ Այ դա ուրիշ բան, այ հիմա փողը կհերիքի, կմնա մի 20,000 սալյուտի համար։ Ինչ լավ է, որ գոնե հեքիաթներում արքաները բարին տեսնելուց հետո չեն կրճատում մշակութի բյուջեն, այլ մեծացնում են։ Գոնե հեքիաթներում արքաները ոչ միայն հյուրանոցներ, գազալցակայաներ ու օբյեկտներ են շինում, ուր իրավունք չունեն մտնելու խեղճ ու կրակ Գվիդոնները, այլ նաև մանկական հրապարակներ են կառուցում և անվճար կարուսելներ դնում, իսկ մանկապարտեզները դառնում են իսկական մանկական պարտեզ։ Պետք չէ հեքիաթային հերոս լինել, երեխաներին ինտերնետից ու սմարթֆոններից կտրելու և մարդկային շփման հրաշալի աշխարհ բերելու համար։ Ու քանի դեռ կա այնպիսի տոն, ինչպիսի նոր տարին է, կնշանակի, որ հեքիաթը չի ավարտվում, ամեն ինչ դեռ նոր է սկսվում։